Գիտե խնդիրը այնտեղ է, որ մեր երկրում կա տվյալներ, որոնք ամոթալի տվյալներ են։ Որն է դա։ Այսպես մենք բարձրացրել ենք նվազագույն կենսաթոշակի չափը եւ դա համատել ենք տարածաշրջանային երկրների հետ եւ Հայաստանում եթե մենք ունենք 36,000 դրամ նվազագույն կենսաթոշակ, որը համարժեք $93 է, ապա Ադրբեջանում այդ թիվը 320 մանաթ է կամ $178, Վրաստանում մոտ 400 լարի է կամ $148, իսկ Թուրքիայում 16,681 լերա է, որը կազմում է մոտավորապես $505։ Իհարկե, թվերը ցույց են տալի, որ մենք գտնում ենք ոչ թե ինչ-որ խայտառակ համեմատություններ ունենք, ցույց է տալի, որ Թուրքիայում եւ Հարևան Սուլթանատում 2 անգամ, 5 անգամ կենսաթոշակում ավելի շատ նվազագույն թոշակ է ստանում, իհարկե սա անհամբուրժելի մոտեցում է եւ այս պետական մոտեցման հետ կապված մենք խնդիրներ ունենք, որովհետեւ նայեք, այս թվերի տիրապետում են նաեւ իշխանությունները, այս վարչախումբը, բայց վարչախմբի մեջ որդեգրել է մի մոտեցում, որ կարող մանկական ստերով պարզապես խուսափել հարցից եւ հարցը տանել այլ բնագավառ։ Օրինակ իշխանական թեզը տարածում է հիմնական որոշ ջատագովներ եւ քարոզիչների ղեկավարում է վարչախմբի ղեկավարը եւ վարչախմբի ղեկավարը անընդհատ հայտարարում է բոլոր հնարավոր հաղթանակները, որ թոշակները մենք 5 անգամ բարձրացրել ենք։ Իհարկե դա սուտ է, որովհետեւ գործողությունը 5 անգամ կատարված գործողությունը չի նշանակում թոշակների չափը 5 անգամ բարձրացում։ Այսինքն դրա հետ կապված ինչ է նրանք իրենք արել։ Մենք մի քիչ արագի մեջ իհարկե փորձենք ներկայացնել կատարված աշխատանքները, ուրեմն 19 թվականի հուլիսից թոշակները բարձրացրել են 10%, դա մեկ քայլ, երկրորդ քայլը եղել արդեն 2022 թվականի, 2022 թվականի հուլիսին թոշակների հետ կապված ներդրեցին նոր համակարգ, հետվճարայի համակարգը եւ այդ հետվճարի համակարգը մոտավորապես 5000 դրամ է հնարավորություն տալիս, որպեսզի հետվճար իրականացվի։ Եվ երկրորդ հարցը նա է, որ 2022 թվականին 99,000 շահառուների համար, կենսաթոշակային խմբի համար իրականացվեց 3000 դրամի ընդհանուր ավելացում թոշակ։ Դրանից հետո մոտավորապես 2023 թվականի հունիսի 29-ին բարձրացվեց նվազագույն կենսաթոշակի չափը, դա 31,600 դրամից դարձավ 36,000 եւ արդեն 2024 թվականին հաստատվեց հետվճարի նոր համակարգ, արդեն գումարը որպես առավելագույն սահմանվեց 6000 դրամը եւ 12% հետվճարի համակարգը սահմանվեց, բայց այստեղ գնացին ճիզվիտական մի դիրքորոշման, որ նրա մեջ հանեցի նախնական կոմունալ ծառայություններ հետվճարից օգտվելու հնարավորություն, հիմա դա էլ հանեցին։ 2025 թվականի հունվարին ներդրեցին նոր որոշում, որ այս հետվճարի համակարգը 12% է կազմում եւ դա գործել է 1 տարի ժամկետով։ Հիմա բնականաբար այս տվյալները, որ մենք ներկայացնում ենք, սա ցույց է տալիս, որ թոշակները չի բարձրացվել 5 անգամ։ Այս մարդիկ պարզապես ստում են։ Մարդիկ հարցից խոսակում են մանկական ստել հորինելու, տարածելու իմաստով։ Հավանաբար շատերը մի հատ քարոզիչներ իշխանական կարող են պնդել, որ դա չի վերաբերվում միջին ամսական թոշակներ, միջին ամսական թոշակները կապված են մենք ունենք էլ ուսումնասիրությունը երևում որ 2018 թվականներին միջին ամսական թոշակը եղել է 40,000 դրամի կարգի, ներկայում այն կազմում է 49,000։ Հաստատում ենք ունենք այս 7 տարիների ընթացքում ընդհանուր թոշակի միջին ամսական չափի մեծության փոփոխություն ավելացման կողմ 20%-ի չափով 5 անգամ բարձրացնելու խնդիր այստեղ չկա։ Կամ մի լրացուցիչ խնդիր, որը մենք դրա վրա ցանկանում ենք ուշադրություն հրավիրել հանրության, որ Հայաստանի Հանրապետությունում գնաճի նույնիսկ այս պայմաններում համախառն ներքին արդյունքի եւ բյուջեի մեծությունները անընդհատ մեծանում են, ծավալները անընդհատ մեծանում են, դա հետ կապված Հայաստանի Հանրապետությունում միջին ամսական աշխատավարձերն են բարձրանում եւ միջին ամսական աշխատավարձերի աճը կազմել է 2018 թվականի 172,000 դրամից ներկայումս անկասում է այս տարվա արդեն հունիսի ամփոփ տվյալներում կազմում է մոտավորապես 296,000 աճը առավել քան 73-74% է, բայց 73-74%
Այս միջին ամսական աշխատավարձի աճի պարագայում մենք ունենք ընդհանուր թոշակների 20%-անոց աճ։ Սա նշանակում որ քաղաքացին, որը գտնվում է ընդհանուր աշխատունակության տարիքի մեջ, նա երբ որ տեղափոխվում է կենսաթոշակային տարիքի, առնվազն 3 անգամ նրա եկամուտները հնարավորության վերման իմաստով նրան պակասելու են։ Այս խնդիրները, գիտեք ինչ լավ կյանքից չէ, եւ մենք պետք է այստեղ բազմաթիվ խնդիրներ կա, որ պետք է բարձրացնել։ Խնդիրներից մեկը նա է, որ թոշակների հետ կապված մի անտեսանելի թշնամի կա, սպառողական գների ինդեքսն է։ Այս սպառողական գների ինդեքսը չեմ ուզում ձեզ ծանրաբեռնել տնտեսագիտական բարդ հաշվարկներով, բայց նա շրջորում է թոշակների, թոշակառուների այդ հնարավորությունը եւ գնողունակության անկման հետ միասին թոշակառուն նույն գումարի չափով ձեռք է բերում ավելի քիչ ֆիզիկական ապրանքներ եւ ավելի քիչ ծառայություններ։ Բնականաբար դրա հետ կապված աղքատության մակարդակը երկրում շարունակում է մնալ ոչ թե գոհացուցիչ, մի խայտառակ իրավիճակ է, բայց խայտառակ իրավիճակը այս նորից թվերով ձեզ ներկայացնում, եթե 2018 թվականին նա կազմում է 26.7%, հիմա կազմում է 23.7%, այսինքն պետական բյուջեի եւ հնայի մակարդակի աճի դեպքում, որ իհարկե նաև արտաքին գործոններով է բարենպաստ պայմանավորված, մենք ունենք աղքատության գործակցի համեմատաբար կարելի ասել ամփոփ ցուցանիշ 3%-անոց նվազում աղքատության մակարդակի դա բավարար չէ։ Մի խնդիր է կա, այս թվական տվյալների կողմից ներկայացնում ենք, մի խնդիր կա դա թերսնվածության մակարդակն է։ Թերսնվածության մակարդակը մեր երկրում 13-14 թվականին կազմել 4.5%, արդեն 17 թվականին 9.5% եւ այդ ցուցանիշը ավելի բարձր է, սա խայտառակ իրողություն է։ Հարգելի ընկերներ, ես ուզում եմ ասել հետեւյալը, որ սրանք թվեր են ընդհանրել, բայց սրանք թվեր են անտարբերության մասին, սա ուրացման մասին թվեր են, եւ այն քաղաքական վարչակազմը, որ Հայաստանում ներկայումս աշխատում է, նա մեր 502,000 թոշակ եւ նպաստ ասող քաղաքացիներին պարզապես մոռացել են, ուրացում են եւ դրա հետ կապված մենք հավանաբար այսօր կներկայացնենք մեր առաջարկները եւ կարծում եմ կհամոզվենք, որ մեր աշխատանքի հիմնական նպատակը մեր կենսաթոշակառու լավ պայմաններ ստեղծելն է, առողջացնելու, որպեսզի այդ մարդիկ ունենան, որպեսզի հնարավորություն ունենան եւ որպեսզի ծառայությունները լիարժեք երկրում, որոնք կան նա դրանց ստեղծել։